Ցանկանում եք վարել որակյալ և մատչելի մեքենա, ուրեմն այցելեք Infinity of Venice. Միայն մեզ մոտ թերմոֆլոնի ընթացքում կատարվում է անվճար սպասարկում։ Նախքան որևէ վայրից ավտոմեքենա ձեռք բերելու փաստաթղթերի ստորագրումը, զանգահարեք Infinity of Venice. Մենք կխնայենք ձեզ համար գումարներ և կերաշխավորենք բարձր որակ։ Մենք նաև անվճար մեքենան կհասցնենք Հասեա տիրոջը։ Այցելեք։ Սիրելի հայ ժողովուրդ, Infinity of Venice-ի դռները բաց են ձեր առջև։